ընդհանուր այս ֆոնի վրա էլ մեկնել ենք մեր եթերը։ Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները այսօր գտնվում են ամենաբարձր մակարդակի վրա, քան երբևէ եղել են, ասում է Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հարց ու պատասխանի ժամանակ։ Նայեք Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների հանդիպումների, հեռախոսազանգերի, այցերի եւ այլնի դինամիկաները եւ համեմատեք նախորդ շրջանի հետ։ Ընդ որում այս նույն ձևաչափով ես լիարժեք կապի մեջ եմ եղել Ռուսաստանի նախագահի հետ։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը, ինչ է այս ամենը նշանակում եւ հետո նաեւ արդեն մի քանի այլ հարցեր էլ կան։ Գիտեք, այդ ձևակերպ Իմիջիայլոց նա Ռուսաստան կատարած իր վերջին այցը համարում է շատ հաջող։ Նրանք Ռուսաստանի նախագահի հետ երկար ու մանրամասն քննարկումներ են ունեցել, ձեռք են բերել այնպիսի ռազմավարական նշանակության պայմանավորվածություններ ամենատարբեր ոլորտերում համագործակցությունը խորացնելու, որի արտահայտությունը առաջիկայում կտեսնենք։ Դե ես գոնե պաշտոնական լրահոսով որևիցե ձևով այդ պաշտոնական հանդիպման արդյունքների վերաբերյալ տեղեկատվություն չի եղել։ Ասենք ձեռք բերված այդ պայմանավորվածություններ, պայմանագրեր հայ-ռուսական հարաբերությունների ավելի խորացում եւ այլն չի եղել։ Եթե չի եղել, մենք կարող ենք ենթադրենք այդպիսի ջերմխոսակցություն եղել է, լավ պայմանավորվածություններ, բայց ենթադրությունը մեզ հիմք չի տալիս գնահատելու, որ իրոք եղել է։ Հիմա այն ինչ որ ինքը ասում է, որ երբևիցե հայ-ռուսական հարաբերությունները այսքան բարձր մակարդակի, այստեղ մի բառ եթե փոխենք, կարծում եմ ամեն ինչ կգա իր տեղը կընկնի։ Եղելի փոխարեն ասենք կլինի հայ-ռուսական հարաբերությունները ամենաբարձր մակարդակով կլինի։ Ես կարծում եմ իսկապես այդ հանդիպումը պաշտոնական Ռուսաստանի նախագահի հետ եւ իր համար եւ Հայաստանի համար կարող է շրջադարձային եղել։ Այս առումով ես համակարծիք եմ իր տված գնահատականին, բայց որի վերաբերյալ առայժմ ինքը չի բարձրաձայնելու, որովհետեւ դրա պահը չի, ժամանակը չի։ Այդ հանդիպման ժամանակ ակնհայտ էր Ռուսաստանի Դաշնության նախագահի կոշտ կեցվածքը։ Մասնապես Հայաստանը ԵԱՏՄ-ից դուրս գալու եւ Եվրամիության տիրույթում հայտնվելու։ Ու իհարկե Փաշինյանը չի ասում ԵԱՏՄ-ից դուրս եմ գալիս, բայց Ռուսաստանն է ասում, եթե Եվրամիության հետ եք իր մաքսային միության տարածքում եք, նրանց հետ եք տնտեսական հարաբերություններ լրջագույն ստեղծելու, եթե ստեղծվի, շուկաներն է եվրոպական երկրների Հայաստանի արտադրողների համար դառնալու է դեպքում սկզբունքորեն Ռուսաստանը կարող է հարաբերությունների առումով հետքայլ անել։ Ընդ որում հետաքրքիր է, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը այս ամենի մասին խոսում էր ոչ ավել ոչ պակաս ուղիղ եթերում։ Այսինքն սա աշխատանքային քննարկման գնահատականներ չի, սա արդեն կեցվածք է, որի վերաբերյալ Ռուսաստանի ղեկավարությունը բարձրաձայնել է։ Ընդ որում ոչ միայն Ռուսաստանի նախագահը, հաջորդ օրը փոխվարչապետ Օվերչուկը սրա մասին բավականին խիստ ասեց, այդ թվում եւ ատոմակայանի հետ կապված եւ հարավկովկասյան երկաթուղու հետ կապված, երբ կոնցեսիոն կառավարումը Հայաստանը առանց Ռուսաստանի համապատասխան կառույցների իրազեկման կարծես թե հաջորդի է հանել եւ երկու հավանական գնորդ կա այդ կառավարումը վերցնելու Ղազախստան եւ Էմիրություններ։ Հաջորդ զգուշացումը, որ եթե Հայաստանը ուղղակիորեն ապօրինի ձևով այդ երկաթուղին վերցնի կառավարումը, ապա Ռուսաստանը իրան կարող է վերապահել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք տնտեսական գործունեություն են իրականացնում Ռուսաստան Դաշնությունում, տեղի իր գործընկերների հետ կարող են եւ իրենք եւ գործընկերները տուժել, այսինքն Ռուսաստանը համարժեք քայլերի կդիմի։ Իդեպ ասեմ ձեզ, սա Ռուսաստանի ներկայիս քաղաքականության մեջ կարելի ասել նորույթ է, ինչ առումով, համարժեքության առումով։ Եթե մինչ այդ Ռուսաստանը փորձում էր որոշակի առումով մանևրել, հասկանալով, որ ասենք եվրոպական երկրները, Եվրամիության տարբեր կառույցները, ՆԱՏՕ-ի անդամ երկրները, ՆԱՏՕ-ն ինքը որպես կառույց, Միացյալ Նահանգները ամեն ինչ անում էին, որ Ուկրաինայում Ռուսաստանը պարտվի եւ Ռուսաստանը
կոշտ քայլեր չէր փորձում ձեռնարկել այդ երկրների նկատմամբ, ապա ուշադրություն դարձեք արդեն վերջին շրջանում, ասենք կարելի ասել 1-2 շաբաթվա ընթացքում Ռուսաստանի կեցվածքը էականորեն տարբեր է։ Մասնավորապես, օրինակ 2 օր առաջ եւ 3 հրապարակվեց եվրոպական մի շարք երկրների տնտեսվարող սուբյեկտների հասցեները գրանցման, որոնք արտադրում են անօդաչու թռչող սարքեր, իբր ուկրաինական տնտեսվարող սուբյեկտների հետ համատեղ, եւ այդ անօդաչու թռչող սարքերը պետք է տրամադրվեն Ուկրաինային։ Թվականակ ասեմ, օրինակ Բրիտանիան խոստացել է 110,000 հատ անօդաչու տարբեր տեսակի թռչող սարքեր տալ Ուկրաինային։ Ընդ որում թիրախում են Ռուսաստանի ոչ միայն արտադրողները, այլև այն երկրները, որոնք այդ արտադրանքի հավաքման համար պայստամասեր են տալիս։ Այսինքն օրինակ այդպիսին է Թուրքիան, այդպիսին է Իտալիան, այդպիսին է Չեխիան։ Հավաքվում են տարբեր երկրներում, այդ թվում նաև Գերմանիայում, Հոլանդիայում կամ Նիդերլանդներում, հավաքվում են Ֆրանսիայում։ Եվ Ռուսաստանի ղեկավարությունը երեկ էլ բավականին խիստ կեցվածքով Twitter-յան իր էջում արձագանքել էր այդ իրողություններին Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի նախագահի տեղակալ, իսկ նախագահը Ռուսաստանի նախագահն է, տեղակալ Դմիտրի Մեդվեդևը, որ ուղղակիորեն սպառնացել էր եվրոպական երկրներին առանց հետևեթանքի այդ հասցեներում արտադրվող անօդաչուները կարող են ռուսական հրթիռների կողմից թիրախավորել եւ հարվածի ենթարկել։ Ընդ որում 3 փորձագիտական շրջանակներ հիմնականում ռազմական Ռուսաստան Դաշնության նույն գնահատականն տալիս, որ պահն է արդեն, որպեսզի այդ անօդաչուները Ռուսաստանում քաղաքացիական բնակչության նկատմամբ, ենթակառույցների նկատմամբ ավեր չբերեն, կանխարգելի չարված պետք է ասի, որովհետև փաստացի եվրոպական այն երկրները, որոնք Ուկրաինային տրամադրում են անօդաչուներ, անօդաչու թռչող սարքեր, լինի հետախուզական, գրոհային, տարբեր չափերի, տարբեր պայթուցիկ բեռի կրելու եւ ավելի մեծ հեռավորության վրա աշխատող, ապա Ռուսաստանը պարտավորվում է հարվածել։ Այսինքն Ռուսաստանը ընդունել է մարտահրավերը, որ ՆԱՏՕ-ն այլևս բաց կերպով ՆԱՏՕ-ի անդամ երկրները, ընդ որում իմ նշած պետություններ բոլոր ՆԱՏՕ-ի անդամ երկրներն են, առայց որ անօդաչուների թռչելու համար Ռուսաստան օդային տարածք տրամադրել են Մերձբալթյան հանրապետությունները։ Այդ երկրները Մերձբալթյան հանրապետությունները եւս դառնալու են թիրախ Ռուսաստանի զինված ուժերի համար։ Հիմա հաշվի առնելով այդ սրացումները կարող են գնահատել, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի եւ Փաշինյան Նիկոլի միջև հանդիպումը առայց որ հրապարակային բավականին խիստ շեշտադրումներով խոսակցություն եղավ, ոչ խոսքով, բայց շեշտադրումները, մասնավորապես Հայաստանի օգուտների մասն էր խոսվում, Ռուսաստանի հետ տնտեսական հարաբերությունների ոլորտում, այդ թվում նաեւ գազի գին, այդ թվում նաև առևտրապրանքաշրջանառություն եւ այլն, ես կարծում եմ Ռուսաստանը գտնում է, որ հիմա ժամանակն է, որպեսզի իր գործընկերների կամ դաշնակիցների հետ, որոնք փորձում են մանևրել երկու լարի վրա խաղալ, ուղղակի զգուշացնել վերջին անգամ, որ եթե Հայաստանը քաղաքական որոշումով այլ ճամբարում է հայտնվելու, ընդ որում այդ ճամբարը Ռուսաստանի հետ փաստացի պատերազմի մեջ է հիմա, ապա հետևանքները նույնական են լինելու եւ Փաշինյանի այդ արտահայտությունը, ձևակերպումը, այստեղ ուղղակի մի բար փոխվում է, ամեն ինչ գալիս է իր տեղը ընկնում է։ Ամենաբարձր մակարդակի կլինեն։ Այսինքն Փաշինյանը հասկացել է, նաեւ գնահատել է կամ շրջապատը, կամ արդեն որոշում է կայացվել, որ մեր հարևան Իրանի հետ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի կողմից իրականացվող ագրեսիայի արդյունքում այդ երկու երկրները չհաղթեցին Իրանին, եթե չհաղթեցին, այստեղից հարց է առաջանում, ապա ով է հաղթում,
Պատերազմում մեկը հաղթում է Իրանը։ Եթե Իրանն է հաղթում, նշանակում է հաղթում է Ռուսաստանը, հաղթում է Չինաստանը։ Այսինքն վերակողմնորոշվելու խնդիր կա։ Ես կարծում եմ Փաշինյանը փորձելու է եւ մայիսի 4-ին, 5-ին, այստեղ 3-ին, 4-ին, 5-ին ընդունել Եվրամիության պատվիրակություններ, ղեկավարներ, եվրոպական երկրների ղեկավարներ, անցկացնել մեծ համաժողով, բայց դա ոչինչ չի նշանակում։ Առավելս որ Տրամպի ուղու մասին կարծում եմ վերջին 1.5 ամսում Փաշինյանը չի խոսում։ Մի երկու օր առաջ ընդհանրեն այնպես հպանցիկ ասեց, որ ինչ պայմանավորվածություններ որ կա, այդ պայմանավորվածությունները կյանք են կոչելու։ Այսինքն գնահատում է եղել, վերագնահատում ուժերի հարաբերակցության եւ տարածաշրջանում դոմինանտ երկրի կամ երկրների նոր իրողությունների արձանագրում եղել իշխանությունների մոտ։ Եվ ըստ այդմ կարծում եմ, որ եթե այսպես ընդունենք ապագայում հայ-ռուսական հարաբերությունները պետք է ամենաբարձր մակարդակի լինեն, ես չեմ կարծում, որ դա հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հետ հարաբերությունների բարելավմամբ կսկսի։ Օրինակ կարող է որոշում կայացվի, որ ատոմակայանը մեր, որը մեծամորի մինչև 2036 թվականը պետք է աշխատի, նոր էներգաբլոկի կառուցման եւ շահագործման աշխատանքների իրավունքը Հայաստանը վերապահելու է Ռուսաստանին։ Այդ գործնական քայլ է լինելու։ Գործնական քայլ է լինելու, որ Հայաստանը Ռուսաստանի հետ տնտեսական հարաբերություններում ոչ թե խորացնելու, այլ փորձելու է Եվրամիության շուկաների եւ Եվրամիության հետ տնտեսական հարաբերությունների որևիցե գործնական քայլ չանել։ Այսինքն անել սիլիբիլի ԵՄ-ի հետ, բայց գործնականում ոչինչ չանել։ Իսկ դա նշանակում է, որ այն պայմանավորվածությունները, պայմանագրերը, որ Ռուսաստանի եւ ԵԱՏՄ երկրների հետ Հայաստանը ունի, դա մնում է ուժի մեջ։ Կամ երկաթուղու հետ կապված այո փորձ արվեց, կարծում եմ այդ փորձից հետո պետք է որ այս հայտարարության տրամաբանությամբ իմ գնահատմամբ հետ քայլ անի։ Այսինքն ռուսական կառավարման ներքո գտնվող երկաթուղին պետք է մնա ռուսական կառավարման ներքո։ Ասենք տեսականորեն կարող է Ղափանում բացել տարիներ շարունակ չարչրկված ռուսական հյուպատոսությունը, որը չէր բացվում։ Եվ արկա իրողությունների պայմաններում այս փոփոխությունները խոսում են միայն մեկ բանի մասին։ Այն ինչ ասել է Փաշինյանը, ճիշտ է ասել, ուղղակի ավանսով է ասել։ Ոչ թե կան այդպիսի հարաբերություններից, մենք գիտենք, որ գնալով վատթարանում են, այլ կլինեն շատ լավ հարաբերություններ իր կառավարման օրոք։ Մոսկվան հավատա է այդ արդյունքներին կամ խոստումներին հաշվի առնելով, որ 8 տարի է արդեն իրենք ինչ քաղաքականություն են վարում Հայաստանի այս իշխանությունները։ Մոսկվան կարծում եմ այդքան պարզամիտ ղեկավարություն չի, ինքը հրաշալի իրավիճակին տիրապետում է, բայց նաև գնահատում է, որ քանի դեռ Ուկրաինայի թնջուկը պատերազմը նկատի ունեմ չի ավարտվել, քանի դեռ Իրանի շուրջ գործընթացները ռազմական առումով չեն ավարտվել, այս տարածաշրջանում երկրների ղեկավարներին որոշակի առումով հնարավորություն է տրվելու որոշակի մանևրներ անել, այն ինչ որ Փաշինյանը անում է։ Ուղղակի այդ մանևրը իրոք լինի մանևր, որ ոչ թե կոնկրետ որոշում հստակ ճամբարի փոփոխություն։ Այդ առումով Ռուսաստանը շատ ավելի խիստ կարող է լինել։ Իսկ եթե զուտ երկու լարի վրա խաղալուց ընդհանրապես մեկ լարը խաղի համար է, իսկ մյուսը հիմնականն է, դա այլ հարց է։ Չեմ կարծում Ռուսաստան ղեկավարությունը այդքան պարզամիտ է։ Ամեն դեպքում եւ Լավրովի եւ Օվորչուկի եւ Պեսկովի շուրթերով այդ Պուտին-Փաշինյան հանդիպումից հետո շատ խիստ գնահատականներ տրվեցին։ Այսինքն դա կարելի է ասել կարմիր շրջանակով դեղին քարտեր էր։ Եվ կարծում եմ Փաշինյանը շատ ավելի հրաշալի կերպով այդ ամեն ինչը հասկացավ։ Այդ թվում հասկացավ, որ Ռուսաստանը անհրաժեշտության դեպքում կարող է վերադառնալ Արցախի հարցի վերարծարծմանը։ Որովհետև ունի որոշակի առումով ում հետ Գիտեք, սա ոչ թե նա համար է, որ եկեք որպեսզի ճիշտ գնահատենք նաև մեր լսողներին իրական գնահատականներ տանք։ Սա նրանից չի, որ
Փաշինյանը ատում է ենթադրենք Արցախի դրոշը կամ Արցախ բառը կամ Արցախը, այդպես չի։ Դա պարտավորություններից է։ Իրավիճակը այդպեսին է, որտեղ ինքը ունի պարտավորություններ։ Ադրբեջանի եւ գոնե նվազագույնը Թուրքիայի առաջ։ Եվ այդ պարտավորություններն են իրենց ստիպում նման կեցված դրսևորել։ Այդ նույն Փաշինյանը հիշում եք որքան ողջևորված էր Արցախի ազատագրումով, Հայաստանը Արցախի հետ կապված միասնական ապագա ունենալով իր գաղափարակից կուսակիցների ողջևորված սելֆիները ազատագրված տարածքներից, այն ինչ որ իրենք անում են, դա բնական էր։ Այսինքն այդ մարդիկ իսկապես ուրախանում են։ Հիմա խնդիրը նա է, որ նոր իրավիճակում ինքը պարտավորված է եւ իր համախոհ գաղափարակից, կուսակից, որոնք նաև պաշտոնատար անձինք են, իրենք ստիպված են այդպես անել։ Իրենք այլ տարբերակ չունեն, իրենց սկսածի դեպ։ Որտե դու ասում ես Արցախը բեռ է, իսկ առաջ Արցախը բեռ չէ, չէ, Արցախը մեր ազատագրված հայրենիքի մի մասն էր, որով նաև հպարտանում էր Փաշինյանը, անդիմադիր եղած ժամանակ։ Իսկ հիմա քանի որ այլ իրավիճակ է, Հայաստանը պարտված իշխանությունների քալերի տրամաբանության մեջ է Փաշինյանը որոշումներ կայացնում, հայտարարություններ ասում։ Այսինքն եթե նայենք այդ տեսանկյունից ամեն ինչ գալիս իր տեղ ընկնում է։ Ուստի եւ արձանագրենք, այո, իրողություններ, որ Ռուսաստանի նախագահ ընդ որում Փաշինյանի հանդիպան ժամանակ Արցախի մասին խոսելով սա միայն Փաշինյանին ինչ որ բան հիշեցում չէր։ Ես կարծում եմ այս մեսեջը այդ խոսքի ճիշտ է, այդպես կսմիթով ասվեց, թե ինչպես եղավ, որ Արցախը հայաթափվեց եւ այդ ասացի մեջ կար բացարձակ ճշմարտություն, կարծում եմ այդ մեսեջը Ալիևին էր ուղղված։ Եվ Ալիևը հրաշալի հասկացավ այդ մեսեջի բնույթը, որտեվ այդ հանդիպումից 1-2 օր հետո բարբերաբար Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը կոշտ հայտարարություններ կեցվածք է դրսևորում Ռուսաստանի նախագահի այդ խոսույթի հետ կապված։ Իսկ որպեսզի Ադրբեջանի, այսպես ասենք, թվացial զայրույթը որոշակի առումով մեղմվի, ես ասեմ, երեք Թուրքիայում հանդիպել են իր կարգավիճակով Պետդումայում երկրորդ պատվիրակությունը Մատվիենկոյի գլխավորությամբ Դաշնային խորհրդի նախագահ եւ Ադրբեջանի Միլի մեջլիսի նախագահ եւ հանդիպան ժամանակ որտեղ տեսագրված էր եւ զանգվածային լրատվամիջոցներով տարածվել էր շատ հետաքրքիր վերհուշ ապրեցին երկու անձինք, երկու տիկնայք ադրբեջանական ինքնաթիռի հետ կապված, երբ քաղաքացիական ինքնաթիռը խոցվել էր ռուսական հոբ համակարգերի կողմից եւ ուղևորների ճնշող մեծամասնություն այսպես եւ անձնակազմը օդաչուները հիմնականում զոհվել էին։ Մեկ անգամ եւս այդ դեպքի մասին ռուսական կողմը հիշեց, այսպես մեղավորի կարգավիճակով, որոշակի առումով պատասխանատվություն կրողի որը մեսեջեր նաև Ադրբեջանին, այսինքն այստեղ Ադրբեջանի հանդեպ Ռուսաստանը իրականացնում է մտրակի եւ բլիթի քաղաքականությունը։ Մտրակը Ռուսաստանի նախագահի խոսքերն էր, որը վերաբերվում էր Արցախի հարցը փակված չէ, եթե այսպես իմ ձևակերպմամբ, այդ մտքերի տրամաբանական վերջնարդյունքը դա էր։ Եվ երկրորդ, եթե պետք լինի, մենք Ադրբեջանի հետ կարող ենք հարաբերվել, եթե սխալ ենք եղել, կարող ենք ներողություն խնդրել։ Եթե մեր արարքների քայլերի հետևանքով ադրբեջանական կողմը դուրժել է, կարող ենք այդ փոխհատուցել եւ այլն։ Այսինքն Ռուսաստանը այնուամենայնիվ կարծում եմ մոտ ժամանակներս կարծրացնելու է Եվրամիության անդամ երկրների նկատմամբ քայլերը, հաշվի առնելով, որ վերջիններս ուղղակիորեն հրապարակավ բաց անթաքույց Ռուսաստանը համար բավականին խնդրալուց զինատեսակ են մատակարարելու Ուկրաինային, դրանք անօդաչու տարբեր տեսակի թռչող սարքերն են, որը պատերազմի ելքի վրա որևիցե էական ազդեցություն չի կարող ունենալ, բայց որ
այդ սարքերի աշխատանքի հետևանքով ռուսական կողմը լուրջ կորուստներ կարող է ունենալ, կարծում եմ ակնհայտ է, այդ թվում նաև մարդկային, այդ թվում նաև քրիտիկական ենթակառույցների հարվածելու հետևանքով տնտեսական լուրջ կորուստներ, բայց պատերազմի արդյունքի վրա դա չի կարող ազդել, եւ հետաբար ռուսական կողմը կարծում եմ ԵՄ անդամ շատ երկրների, որոնք նաև համատեղության կարգով ՆԱՏՕ-ի անդամ երկրներ են, կեցվածքը ավելի կարծրանալու։ Սա իրականությունը։ ԱՄՆ-ն մտադիր է բաց ծովում կանգնեցնել իրանական նավերը, որոնք ուղևորվում են դեպի իրանական նավահանգիստներ կամ դուրս են գալիս այնտեղից, այդ թվում լցանավերը, հայտարարել է Դեն Քեյնը։ ԱՄՆ-ն ակտիվորեն հետապնդելու է իրանական դրոշի ներքո գտնվող ցանկացած նավ կամ ցանկացած այլ նավ, որը փորձում է նյութական աջակցություն ցուցաբերել Իրանին։ Ինչպես խնդրեմ այս մասով ձեր տեսակետը արտահայտեք, ինչպես եք այս փուլում հիմա իրավիճակը գնահատում։ Հասկանալի է։ Ես գիտեք արդեն մի փոքր զավեշտ է վերածվում եւ ժպիտ է առաջացնում, երբ մասնապես մեկ ինձ ասում են մեկնաբանեք ԱՄՆ-ի այս կամ այն բարձրաստիճան պաշտոնատար անձի հայտարարությունը կապված Իրանի դեպքերի հետ, այդ թվում նախագահ Տրամպի։ Մարդ, որը նույն դեպքի, նույն իրողության վերաբերյալ կարող է իրարամերժ կարծիք հայտնել մեկ օրվա ընթացքում, տրամագծային հակառակ շատ դժվար է մեկնաբանել սկզբից մի գնահատականը, հետո տրամագծային հակառակ այլ գնահատական, բայց եկեք փորձենք հասկանալ ինչ է կատարվում Իրանում եւ հիմա որ փուլում են գտնվում։ Փաստը մնում է փաստ, որ ԱՄՆ-ի նախագահի կողմից Հորմուզի նեղուցի արտաքին շրջափակումը ձախողվել է, որտեղ շրջափակում նշանակում է, որ որևիցե նավ պիտի դուրս չգա, որևիցե պայմանով պիտի դուրս չգա։ Շրջափակման հաջորդ օրը երկու չինական տանկերներ այդ շրջափակումից դուրս էին եկել։ Ավելին ամերիկյան կողմը այդպես կես կարճակ, կես լուրջ չտեսնելու էր տվել, բայց փաստը մնում է փաստ, որ երկու նավերը դուրս էին եկել եւ դրան հաջորդել էր իր առաջին անգամ իդեպ Չինաստանի պաշտոնական հայտարարությունները հիմնականում դրված են երկու անձի վրա, իրենց արտաքին գործերի նախարարի եւ երկրի նախագահի, բայց հայտարարությամբ հանդես էր եկել Պաշտպանության նախարարը բավականին խիստ տոնայնությամբ, որ չինական բոլոր տանկերները Հորմուզի նեղուցը անխոչնդոտ պետք է հատեն։ Սա ինքնին բացահայտ առաջին անգամ ձեռնոց էր նետված ԱՄՆ-ին։ Այդ երկու տանկերների դուրս գալուց հետո Հորմուզի նեղուցի նաև փաստացի հաջորդ օրը 20 տանկեր եւս այդ նեղուցով դուրս եկան, իսկ սա նշանակում է, որ օպերացիան, որով որ Հորմուզի նեղուցը պետք է շրջափակվի, ձախողվել է։ Հիմա ամերիկյան կողմի հետ կապված կարծում եմ, որ նրանք ցանկանալու են, որպեսզի բանակցությունները շարունակվեն, ընդ որում Պակիստանի ներկայացուցիչները պատրաստական են այդ բանակցությունները որպեսզի վերսկսեն եւս Պակիստանի մայրաքաղաք Իսլամաբադում եւ այդ թեմայով ոչ միայն, բայց նաեւ այդ թեմայով երկու օր առաջ Թերանում էր գտնվում Պակիստանի պաշտպանության նախարարը։ Ճիշտ է ձևակերպում այնտեղ այլ է, բայց ընդունենք առաջին զինվորական բարձրագույն մարմնի ղեկավարը, որին օդանավակայանում բավականին ջերմ եւ կարելի ասել որոշակի առումով տեսախցիկների առաջ մեսիջ ուղարկող գրկախառն ունեցավ Իրանի արտաքին գործերի նախարար Արաղչի հետ։ Սա պատական չէր, սա ցուցադրական էր, սա մեսիջ էր, որ երկու երկրները խիստ բարեկամական են, մտերմիկ հարաբերություններ ունեն, նաև գնահատենք, որ Պակիստանը մի երկիր է, որտեղ հիմնականում հարցերը որոշում է բանակը։ Եթե պետք է հեղաշրջում արվում է բանակում, եթե պետք է կոշտ կեցված արվում է բանակը, եթե պետք է պատերազմի մեջ մտնել անում է բանակը։ Ինչպես ասում են, վարչապետները գալիս գնում են, բայց բանակը մնում է եւ բանակի ղեկավարությունն է հաճախ
երկրի արտաքին քաղաքականության մեջ դոմինանտ դերակատարում ունել ֆորս մաժորային վիճակներում, որտեղ կամ Պակիստանն է ներգրաված ռազմական բախումների մեջ, կամ Պակիստանի սահմանակից պետություններն են մտած եւ երկրի ռազմական ղեկավարությունն է հաճախ որոշումներ կայացնում։ Այդպիսի մի մեսիջ էր օդանավականում Թեհրանի արարչի կողմից Պակիստանի բարձրագույն ղեկավարի դիմավորումը։ Ես նորից եմ կրկնում, բավականին ցուցադրական էր այդ հանդիպումը, գրկախառնում է ընդ որում ոչ բնական ձևով բավականին երկար։ Դե հասկանալի է, որ դա ինչ-որ մեսիջ էր եւ կարծում եմ մեսիջ Միացյալ Նահանգների համար։ Ասիմ Մուրիրի այս պաշտոնատար անձն է եւ ավելին ասեմ ինքը եկել էր Թեհրան զինվորական համազգեստով։ Հետաքրքիր է, որ նույնիսկ զինվորականները երբ գնում են պաշտոնականացի, սովորաբար քաղաքացիական արողակարգային առումով զինվորական համազգեստով չեն գնում, էլի։ Զինվորական համազգեստը ծառայության վայրի կամ նման խնդիրներ լուծելու համար է։ Եթե պաշտոնապես ես, դու որպես զինվորական գնում ես քաղաքացիական, բայց ինքը եւ իրեն ուղեկցող անձնակազմը զինվորական համազգեստով են, դաշտային համազգեստով էին զինվորական։ Իսկ դաշտային համազգեստը սովորաբար կամ հակնում են զորավարժությունների կամ պատերազմի ժամանակ։ Այսինքն սա մեսիջ էր ուղղակիորեն Միացյալ Նահանգներին եւ առաջին հերթին կարծում եմ Իսրայելին եւ Իսրայելի դաշնակիցներին։ Եթե մի փոքր ավելի հեռուն գնանք, նաեւ մեսիջ էր Ադրբեջանին, որի դաշնակիցն է Պակիստանը, բայց կարծում եմ Ադրբեջանի եւ Իսրայելի միջև առ այսօր արկա տնտեսական, ռազմատեխնիկական, քաղաքական ջերմ հարաբերությունները, սա, ինչպես ասում են, Պակիստանի ղեկավարության սրտով չի, սա մեղմ եմ ասում։ Իսկ ավելի եթե խիստ ասենք, սկզբունքորեն Պակիստանը ինքը կատարել է նոր ընտրություն քաղաքական եւ ինքը ոչ թե միաբևեռ աշխարհի հեգեմոնի թևի տակ ծվարած մի պետություն է, միջուկային տերություն, այլ բազմաբևեռ աշխարհում ինքնահաստատվող եւ կայացող պետությունների շարքում առաջին շարքերում գտնվող պետություն է, այնպես ինչպես Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Առավել որ Պակիստանը միջուկային տերություն է։ Հիմա այս իրողությունների ֆոնի վրա արձանագրենք, որ Միացյալ Նահանգները համաձայն են դեմքը փրկելով այս թնջուկը լուծել։ Դեմքը փրկել ասելով այնուամենայնիվ Իրանը ինչ որ զիջում պետք է անի, որպեսզի ԱՄՆ նախագահ իր ընտրողներին եւ իր ժողովրդին, որոնք այս տարի նոյեմբերին պետք է ընտրություն կատարեն, կոնգրեսի միջանկյալ ընտրություններն է, որ իրենք հաղթել են։ Ընդ որում այդ հաղթանակի մասին իհարկե երկրորդ օրվանից գործողությունների սկսելու երրորդ օրվանից ԱՄՆ նախագահը խոսում էր, բայց փաստերը այլ բանի մասին են խոսում։ Իսկ փաստերը խոսում են նրա մասին, որ այն խնդիրները, որը ԱՄՆ-ի քաղաքական ղեկավարությունը դրել է ռազմական ղեկավարության առաջ, չեն լուծվել։ Փաստացի իշխանափոխություն չի եղել Իրանում, նկատի ունեմ արևմուտքի կառավարման ներքո մի խումբ մարդկանց իշխանության բերել, Իրանը բավականին լուրջ կորուստներ ունեցել է, փաստ է դա, եւ մարդկային, եւ ենթակառույցների, եւ ռազմական, բայց կառավարումը չի կորել, երկիրը կառավարվում է, ժողովուրդ իշխանություն, միակամությունը ավելի է մեծացել, Իրանը չի համաձայնվել իր հարստացված մոտ 60% ուրանը տրամադրել ԱՄՆ-ին, հիմա խնդիրը հետևյալն է, ԱՄՆ-ը ինչ որ բան պետք է ցույց տա ԱՄՆ-ի ղեկավարը իր երկրին։ Ես կարող եմ ենթադրել, որ դա ինչ կարող է լինել, որտեղ ասի, քանի որ ԱՄՆ-ի ներկայիս վարչակազմը այս երրորդ օպերացիան Իրանի դեմ սկսեց, հիմնավորել է, որ Իրանը միջուկային զենք է ստեղծել կամ ստեղծում կամ ստեղծման ճանապարհը եւ պետք է խոչընդոտ հանձնանալ, թույլ չտալ եւ այլն, որտեղ դա մեծագույն սպառնալիք է ոչ միայն Միացյալ Նահանգների, այլև երկրի մոլորակի ցանկացած պետության համար։ Իհարկե, այս հեքիաթները, որ մի կողմ վերադնենք, ապա ենթադրում եմ, որ սա հետևյալն է լինելու։ Ընդ որում, ԱՄՆ փոխնախագահ Վենսը երբ
Իսլամաբադում Իրանի ներկայացուցիչների հետ վարում էր բանակցությունները, այստեղ մի կետ կար, հետաքրքիր է, ընդ որում սեղանին երկու կողմերի առաջարկներն է դրված, միայն իրանական կամ ամերիկյան կողմի առաջարկները չէին։ Այսպես մի հետաքրքիր կետ կար, որ իրանական կողմը պարտավորվում է 10 տարի 20 տարի չզբաղվել ուրանի հարստացմամբ, խաղաղ ատոմի զարգացմամբ, ատոմակայաններ եւ այլն։ Իրանական կողմը ասել էր, որ 5 տարի, ոչ թե 20։ Ես կարծում եմ ամենայն հավանականությամբ հենց սրա շուրջ էլ միջին թվաբանականում միգուցե 10 տարի պայմանավորվածությամբ իրար հետ պայմանավորվեն, որ ԱՄՆ նախագահի ժողովրդին ներկայացնի Ահավասիկ ինքը հաղթել է եւ դա փաստ է եւ այդքան ոչնչացումներից հետո Իրանը հրաժարվել է իր միջուկային ծրագրերից, բայց այն 400 կիլոգրամ 60% հարստացած ուրանը այնուամենայնիվ մնալու է Իրանին։ Ես կարծում եմ Իրանը այս առումով որևէ նահանջ չի ունենալու։ Սա մեկ, երկրորդ Հորմուզի նեղուցի հետ կապված Իրանը երբեք զիջումների չի գնա, որտեղ հասկանում է, որ չնելով միջուկային տերություն այս բախման ժամանակ ԱՄՆ-ի Իսրայելի հետ Իրանը միջուկային զենքից ավելի հզոր զենք ունեցավ, տնտեսական միջուկային զենք, որը փայլուն կերպով կարողացավ ԱՄՆ-ին ստիպել հետ քայլ անելու, որտեղ համաշխարհային տնտեսությունը ուղղակիորեն բոլոր երկրները անխտիր, այդ թվում Միացյալ Նահանգները կապված են այդ նեղուցով դուրս բերվող նավթի եւ գազի հետ, եւ Իրանը փայլուն կերպով դա օգտագործեց։ Եվ երրորդը, որ մի կողմից բանակցություններ, մյուս կողմից կրակոցներ, ռմբահարումներ, հիմա Լիբանանում ԱՄՆ-ի միջնորդությամբ առաջին անգամ Լիբանանի եւ Իսրայելի ղեկավարները նստել են բանակցությունների սեղանի շուրջ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի մասնակցությամբ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ այնուամենայնիվ այստեղ եւս Իսրայելը հետ քայլ պետք է անի, բայց ինքը ներկայացնի, որ ինքը հաղթել է։ Իսրայելը եւս չի հաղթել եւ փաստականը նա է, որ ինչ խնդիր էր դրված Իսրայելի քաղաքական ղեկավարության կողմից Լիբանանի հետ կապված ռազմական ղեկավարության առաջ։ Խնդիրը դրած ամբողջովին գլխատել եւ զինաթափել Հեզբոլլա, շիա մահմեդական ռազմական մեծ խմբավորումը, որը գտնվում է եւ գործունեություն իրականացնում Լիբանանում։ Սա եղավ, սա չեղավ։ Ավելին, առերևույթ Լիբանանի կառավարությունը իր վրա վերցրեց պարտավորություն, ըստ որի ինքը կարող էր զինաթափել Հեզբոլլային, բայց դա էլ չեղավ։ Հետաբար ճիշտ է, գյուղեր ավերվել են, զոհեր կան, թեև դիմադրություն բավականին լուրջ եղավ, որտեղ օրինակ մեկ օրվա ընթացքում սա աննախադեպ բաներ Իսրայելի ամբողջ պատմության մեջ ռազմական բախումների եւ մեկ օրվա մեջ 60-ից ավել Մերկավա ամենահայտնի աշխարհում իսրայելական տանկ խոցվեց։ Այդպես ծուղակ էին Հեզբոլլայի մարտիկները սարքել եւ այդ տանկերը ուղղակի վառվում էին բավականին մեծ արագությամբ։ Ընդ որում այդ տանկերը ունի իր մարտական մեքենան վարող անձնակազմն եւ 5 անձ դեսանտային լրջագույն պատրաստություն անցած միանգամից տանկը ճեղքելով պաշտպանությունը իր հետ բերում է նաեւ դեսանտ 5 հոգել նաեւ անձնակազմներ։ Հիմա այդ բանակ ճիշտ է, մի կողմից հիմա Իսրայելը փորձում է հարվածել ենթակառույցներին, Լիբանանի շատ քաղաքներ, քաղաքացիական անձանց մեջ բավականաչափ զոհեր կան, բայց նորից եմ կրկնում, գնահատման համար հաղթելու կամ պարտվելու մեկ չափորոշիչ կա, ռազմական ղեկավարություն կարողացել է կատարել քաղաքական ղեկավարության կողմից դրված խնդիրը, լուծել է դա, եթե չի լուծել, ուրեմն այդ երկիրը պարտվել է, իսկ փաստացի Հեզբոլլահը կա, ասենք նույնը վերաբերում է Գազայի հատվածում ապրող պաղեստինցիներին, ավեր է ճիշտ այդ տարածքը, բայց Գազայի հատվածում Համասն է ղեկավարում, այսինքն Համասը կա, նշանակում է ռազմական ղեկավարությունը չի կարողացել լուծել քաղաքական ղեկավարության կողմից դրված խնդիրը, մարտական խնդիրը։ Հիմա ելնելով այս իրողությունից մենք արձանագրենք, որ այնուամենայնիվ գոնե ռազմական գործողությունների շիկացում չի լինելու։ Ես կարծում եմ ավելի շուտ աստիճանաբար տարբեր փուլերով շրջանակային ինչ որ մի համաձայնագիր կստորագրվի կամ հուշագիր, հետո նոր համաձայնագիր, հետո նորից հանդիպումներ, այլ տեղեր, այսինքն այս առումով կձգվի եւ վերջնարդյունքում ինչ որ փաստաթուղթ կստորագրվի։ Արձանագրենք, որ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի կողմից Իրանի նկատմամբ իրականացվող գործողությունները
գործողությունների արդյունքում եւ Իսրայելը եւ Միացյալ Նահանգները չունեցան այն արդյունքները, ինչ ակնկալում են։ Եվ այստեղից հետևություն, որ այս ռազմական բախման մեջ ոչ Իսրայելը, ոչ Միացյալ Նահանգները Իրանին չեն հաղթել։ Սա արձանագրենք եւ այդ իրողությունները եւ եթե Իրանի մյուս պահանջը, որ Պարսից ծոցի երկրներում ամերիկյան բազաներ չունեն, ես կարծում եմ սա, եթե սա այս կետը ամերիկյան կողմն ունի, տարբեր հիմնավորումներով, պատրվակներով, միգուցե ծոցի երկրները ասեն, որ մեզ պետք չի բազաներ եւ այլն, դա արդեն երկրորդական է։ Բայց փաստական, եթե այդ բազաները չունեն, կարծում եմ, որ Իրանը ոչ միայն ծոցի երկրներում, այլ եվրասիական տարածքում, նաեւ մեր տարածաշրջանում Իրանի դերակատարումը որպես գործոն, որպես բազմաբևեռ աշխարհում բավական լուրջ խաղացող երկիր կտրուկ բարձրանալու է, այսքանը։ Մյուս հարցին անդրադառնանք, գիտեք, որ Թուրքիայում ընթանում է դիվանագիտական ֆորումը, որտեղ է նաև Ալեն Սիմոնյանը ելույթ է ունեցել։ Հրավիրում ենք Թուրքիային դառնալու գործընկեր եւ միանալու մեզ խաղաղության կտավը հյուսելու գործում։ Այս նպատակով մենք պատրաստ ենք խորացնել մեր հարաբերությունները Թուրքիայի հետ։ Տասնամյակների անվստահությունից ու թշնամանքից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի միջև վստահության վստահության նոր դարաշրջան է սկսվել։ Այս առաջընթացը ամրապնդելու համար ջանքերն այժմ ուղղված են հաղորդակցությունների ամրապնդմանը։ Ես կուզեմ սրան անդրադառնալ եւ պարոն Ապացյան, մենք հիշում ենք Ալեն Սիմոնյանը ինչ էր ասում մեր գերիների մասով եւ ինչ է հիմա ասում։ Վստահության ամրապնդումը շարունակելու եւ իրական հաշտեցման հասնելու համար Ադրբեջանում պահվող 19 հայերը պետք է ազատ արձակվեն եւ վերամիավորվեն իրենց ընտանիքների հետ։ Իսկ անհետ կորած մյուս անձանց ճակատագրերը պետք է պարզվեն։ Խնդրեմ այս մասով, այս ընտրություններից առաջ, այս ինչ է։ Եկեք այդ վերջից կանք, հա, Ալեն Սիմոնյանի այդ գերիների հետ կապված կեցվածքը։ Այդ գերիների թեման փակված էր ոնց որ Հայաստանի ներկայիս վարչակազմի բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից եւ չգիտեք ինչու դա դարձավ օրակարգային, ընդ որում այդ բականին բարձր մակարդակով խոսույթի մեջ հայտնվեց դա։ Ինքնին ողջունելի է դա, բայց ինչու հայտնվեց։ Կարծում եմ երկու պատճառ կա։ Ամենակարևոր պատճառը դա նախընտրական է, հաշվի առնելով, որ այդ առումով գերիների հետ կապված եւ սպառումը ոչ այդքան արտաքինն էր, որտեւ այդ կեցվածքը ինքը անհետևանք է լինելու այդ ֆորումում բարձրացրած, այսինքն գործնականում ոչինչ չի արվելու, գերիները մնալու են գերի վիճակում, բայց ներքին սպառման համար, այսինքն Հայաստանի քաղաքացիների համար իշխանությունները հաշվել են, որ նման հայտարարությունը կարող է մեղմել գոնե նվազագույնը անհետ կորած, գերվարված անձանց, ենթագիտակցություն նաև զոհվածների, ծնողների, հարազատների վերաբերմունք իշխանություններին, որ վերջիններս չեն մոռացել գերիների հետ կապված, այդ թվում նաև Արցախից դուրս եկած մեր քույրեր ու եղբայրներ, որոնց մի մասը այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացի են եւ մասնակցելու են ընտրություններին։ Վերջին հաշվով գերեվարված են հիմնականում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Ես կարծում դա ներքին սպառման համար է արվում, սա մի կողմից, բայց մյուս կողմից, եթե գնահատենք, ես եւս սա փորձեմ կապել Պուտին-Փաշինյան հանդիպան տրամաբանության մեջ, հաշվի առնելով, որ Ռուսաստան նախագահը անուղղակի ոչ ուղղակի, բայց ասեց, որ Արցախի հարց գոյություն ունի, ապա այս գերիների թեմայի արծարծումը մտնում է ուրեմն այդ տրամաբանության մեջ։ Այսինքն եթե Ռուսաստանը վերարծարծում է Արցախի թեման, որը փակված չէ փաստացի, անկախ նրանից թե Փաշինյանը ինչ է ասել, ինչ է ստորագրել, Ալիևը ինչ է ասել, ինչ է ստորագրել կամ ստորագրվելու են, այդ թեման փակված չի։ Ես կարծում եմ, որտեվ Ռուսաստանը Արցախի նկատմամբ այնուամենայնիվ կամ Ղարաբաղի Լեռնային Ղարաբաղի կամ Ղարաբաղի խանության վերաբերյալ ունի իր առանձնահատուկ վերաբերմունքը եւ պատմականորեն այդ տարածքը միշտ համարվել է Ռուսաստան, որտեղ վերջին հաշվով Պարսկաստանի դեմ պատերազմելուց հետո է այդ տարածքը դարձել ռուսական։ Ռուսական տարածք է, ճիշտ է, հայերն են ապրել ճնշող մեծամասնությունը, բայց դարձել է ռուսական կառավարման, էլի հայերն ապրել։ Եվ հիմա ռուսական կողմը կարծում եմ երբեք նախ չի մոռանա եւ անհրաժեշտության դեպքում այդ թեման միշտ էլ տակ կպայի ըստ անհրաժեշտության։ Հիմա ինչ վերաբերվում է օրենսդիր մարմինների
ներկայացուցիչների նաև այդ հավաքին Թուրքիայում ես ուզում եմ որոշակի առումով մեկնաբանեմ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հայտարարությունը, ըստ որի Հարավային Կովկասում խաղաղության ուղղությամբ ջանքերը պետք է դառնան օրինակ ամբողջ աշխարհի համար։ Այսինքն թուրքական ցինիզմը երբեք քնած չէ։ Հետաքրքիր է, որ պարզվում է, որ Թուրքիան ամենախաղաղասեր ժողովուրդն է եւ Ալթայից դուրս եկած թուրքական ցեղերը խաղաղությամբ նվաճել են երկիր մուրակի լավագույն, այսպես ասենք, տարածքները եւ աշխարհի խաչմերուկում դարձել են տեր ու տնօրեն հսկայական տարածքի ստեղծելով պետություն։ Իհարկե խաղաղությամբ չեն եկել, ավերով, պատերազմով, բյուզանդական կայսրության ավերակների վրա են ստեղծել, մեր հայրենիքի մեծ մասի վրա են ստեղծել այդ կայսրությունը եւ Էրդողանը չէ, որ մեզ պետք է խաղաղության մասին դասեր տա, հաշվի առնելով, որ իր նախնիկ ցեղասպանություն են կազմակերպել, հաշվի առնելով, որ Արցախի հայաթափման մեջ եւ 44 օրյայի եւ հետագայում հայաթափման մեջ ամենաամիջական եւ պատերազմը կառավարելու գործառույթն իրենց վրա վերցրել, որտեվ 44 օրյայում իրականում ռազմական գործողություններ պլանավորում եւ կառավարվում են Թուրքիայի 3-րդ դաշտային բանակի հրամկազմի կողմից, երբ Ալիևը պարբերաբար իրենց հաղթանակների մասին հիշում էր հրապարակային եւ կարծես թե մոռացության էր տալիս Թուրքիայի դերակատարում այդ հաղթանակի գործում, Թուրքիայի նախագահը այսպես սաստեց մեկ անգամ բավականին խիստ Ալիևին, հուշելով, որ այդ հաղթանակի առույցի բաժինը, եթե ոչ ամբողջովին, Ալիևը պարտական է Թուրքիայի 3-րդ դաշտային բանակի հրամկազմին, իսկ ավելի շուտ Թուրքիայի նախագահին։ Եվ հետաբար ես կարծում եմ, որ Թուրքիան իր ծավալապաշտական քաղաքականությունից երբեք հետ չի կանգնել, հավասիկ Սիրիայում այնինչ կատարվում է, կարծում դրա լավագույն ապացույցն է, այսինքն որից նորություն չկա, Թուրքիան մնում է Թուրքիա, եթե ինքը իր հարևանների մոտ թուլություն է զգում, ապա համապատասխան աշխարհակաղակական իրողությունների պայմաններում վստահաբար այդ տարածքները կոտարվեն, բայց դրա համար որոշակի իրավական, պատմական, տնտեսական, գաղափարական որոշակի հիմքեր պիտի ստեղծվի, այսինքն այնպես չի, որ Թուրքիան հենց ցանկացած տարածք վերցրեց ու դարձրեց սեփական կամ ստեղծեց այդ տարածքում մի կառավարություն, որը այս կամ այն ձևով իրեն ենթակա է, օրինակ դա ուղղակիորեն կարող ենք ասել վերաբերում է նաև Հայաստանին։ Ինչ վատ է, որ Հայաստանը դառնա Թուրքիայի տնտեսական, քաղաքական, էներգետիկ, կոմունիկացիոն կցորդը։ Այսպես եւս նվաճում են։ Հետո մնացածը ժամանակի խնդիր է, ժողովրդագրական վիճակի փոփոխություն, ինչպես իդեպ Վրաստանում, օրինակ Աջարիայում։ Այմա Աջարիայում մի գործընթաց է գնում Վրաստանի տարածք, պետության տարածք, որտեղ բուն նպատակը այդ տարածքից փաստացի վրացիներին դուրս մղելն է եւ թուրքական էթնոսի հաստատումը։ Նույնը արվելու է Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Առայժմ քաղաքականությունը այդպես է։ Ներգրավվածություն, հետո էթնիկ որոշակի ներկայացվածություն Ադրբեջանի տեսքով, ժողովրդագրական վիճակի փոփոխություն, հետո տնտեսության ամբողջովին ենթարկում Թուրքիային եւ մեծ հաշվով Հայաստանը կարող է դառնալ Թուրքիայի վիլայեթներից մեկը, այսպես։ Պարոն Աբացյան, այս գերիների մասով, այս անամոթությունը, որ նոր են բարձրացնում, դրա դեռ հարց է կվերադառնան գերիներին, թե ոչ, ու այս ընտրություններից մի ամիս առաջ այս ինչ անամոթությունների։ Դե ասում եմ ձեզ նախընտրական երկու խնդիր, իմ կարծիքով, նախընտրականն է սպառումը, այդ հայտարարությունը եւ երկրորդ Ռուսաստանի կեցվածքին որոշակի զուգահեռ քայլեր են անում։ Եթե Ռուսաստանի նախագահ Արցախի մասին արձածում է, ապա Հայաստանի իշխանությունները այս կամ այն բարձրաստիճան պաշտոնատար անձը կարող է ռազմագերիների մասին խոսել։ Այդ խոսքը որևիցե արդյունք չի տալու, հա ինչ որ բարձր ամբիոնից գնահատական տրվել է։ Եվ ինչ այդ ռազմագերիները, այդ մեկ ենք ասում ռազմագերիներ, իսկ Ալիևը հիմնավորում է, որ դրանք ահաբեկիչներ են, իսկ ահաբեկիչների վրա չի տարածվում ռազմագերիների միջազգային տարբեր կոնվենցիաներով որոշակի իրավունքներ։ Կարծում եմ սա է։ Գանք ազգային ժողովում, հա, իր պահվածքի
Կառուցքի Նիկոլ Փաշինյանի երեք տեսակ ինչ-որ անկանոն շարժումներ, պահվածք ընդհանուր, ինչով է պայմանավորված եւ իհարկե շատերի գնահատմամբ իրական վախերը ջրի երես են այլևս դուրս եկել, չի կարողանում թաքցնել, դրանով նաեւ պայմանավորված է երեկվա պարոն Աշոտյանն էսպիսի մեկնաբանություն տվեց ջրի կանալը։ Մենք տեսանք հետապնդումները Սամվել Կարապետյանի հասցեին հնչեցրած հայտարարությունները, սպառնում է ունեզրկելու մասին, բերման է ենթարկում աջակիցների, տեխնացուների, այս թիմից խնդրեմ այս ամենի հետ կապված ձեր գնահատականը։ Թող Փաշինյան ինձների, ես երեք իրեն չեմ լսել։ Այդ բավականությունը չեմ պատճառել, ինձ ճակերտներում իհարկե։ Բայց որ հետապնդումներ կա, կարծում եմ դրա մասին լրահոսում վստահաբար տարածվում է, բայց թիրախը որ միավորն է։ Ուժեղ Հայաստան։ Դա ակնհայտ է հիմնականում, իսկ ինչու ուժեղ Հայաստան, որտեղ իշխանությունները գնահատում են, որ եթե իշխանափոխության խնդիր լինի, իրանց համար գլխացավանքը դառնալու է Գյումրի երկու տարբերակ, իդեպ որի վերաբերյալ հենց առաջին իսկ օրվանից իրենք բարձրաձայնել են։ Այսինքն եթե ընտրություններին մասնակցում են Սամվել Կարապետյանի, Ռոբերտ Քոչարյանի եւ Գագիկ Ծառուկյանի ղեկավարած կառույցները տարբեր ձևերով, դաշինքներով, կուսակցություններով, ապա վերջնարդյունքում հավաքած ձայների հանրագումարով ամենայն հավանականությամբ այդ երեքը, եթե միասնական տեխնացու արդյունքներից հետո առաջադրեն, ապա Փաշինյանը պարտվելու է։ Այս սա խնդիրներ է առաջացնում այս պայն իշխանությունների մոտ եւ վերջիններս կարծում եմ առայժմ քարոզչական ոչ այդքան իրավական հող են նախապատրաստում, որպեսզի ընտրությունների նախաշեմին օրինակ թույլ չտան Սամվել Կարապետյանի կողմից ղեկավարած դերևս դաշինքի անունը փոփոխություններ պիտի ունենա, որտեղ նոր իրավական ակտ են ընդունել, իրավական ակտի մեջ փոփոխություններ, անձնանուններ չպիտի լինեն, բայց էականը դա չի։ Որպեսզի թույլ չտա, որպեսզի վերջինս մասնակցի ընտրություններին։ Սա որոշակի առումով շանսեր կարող է տալ Փաշինյան Նիկոլին, որպեսզի վերջնարդյունքում երեք ընդդիմադիր ուժերի միավորումը իրեն հաղթական ձևով չպահի եւ մեկի դուրս գալը ընտրապայքարից, սա նշանակում է որոշակի ձայներ կարող են ընդհանրապես որոշակի քվեներ քաղաքացիներ չմասնակցեն ընտրություններին, Սամվել Կարապետյանի քվեների մի մասը այսպես ոչ նպատական լինի եւ վերջնարդյունքում երկու ընդդիմադիրների հավաքած ձայները ավելին չլինեն, քան Փաշինյանից։ Կարծում եմ, այս ձերբակալությունների, հետապնդումների, տնային կալանքների շարանը, որ հիմա անում են, նաև որոշակի առումով Սամվել Կարապետյանի հետևորդների մոտ որոշակի վախի մթնոլորտ ստեղծել կամ վախով կառավարել այդ անձանց, որոնք առավել ակտիվ են, առավել մոտիվացված են։ Կարծում եմ, սա է բուն պատճառը եւ ինչքանով կաջողի դա կյանքը ցույց կտա, բայց որ իշխանությունները վստահաբար թիրախավորել են ուժեղ Հայաստանին, իր անդամներին, շրջանային կառույցների ղեկավարներին եւ այլն, սա եւս ինքնին փաստ է։ Մենք չզարմանանք, որ վերջում իսկապես ուժեղ Հայաստանը անգամ մոլդավական տարբերակով ընդդիմադիր կուսակցություններին գրանցել էին, ընտրաթերթիկում կար, բայց վերջի 2 օր առաջ ասին, որ ինչ որ հիմնավորմամբ իրենց թույլ չտվեցին։ Նույն բանը կարող է այստեղ արվի։ Եվ իդեպ սրա վտանգը կար, որ Ռուսաստան Դաշնության նախագահ որոշակի կեցված դրսևորեց Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ առանց ազգանուն տալու այս թեմայի մասին խոսք գնաց։ Ամեն դեպքում ինքը այսպես ասենք, Փաշինյանը առերեսվում է, հա, իրական ռեյտինգին, իրական վարկանիշին, հասկանում է ինչ է։ Դու այդ վտանգները կան, հակառակ դեպքում նման քայլեր չի անի։ 1000 տարի, ասենք, ով վստահ է այն քաղաքական ուժը կամ այն իշխանություն, որ վստահ է, որ հաղթելու է իրեն, 1000 տարի պետք է, ասենք, դեռահաս, մանկասակ երեխաների մայրերին տանել, ձերբակալել, բերման ենթարկել։ Իհարկե ոչ, որտեղ այդ ձերբակալությունները բերման ենթարկելը հակառակ էֆեկտն է չի տալիս։ Այսինքն մարդիկ իրենց դժգոհությունը, կեցվածքն են արտահայտում, որը շատ նորմալ է, շատ բնական է։ Իսկ ինչ էինք անում։ Եթե ինքը վստահ լիներ, որ ոչ թե 100%-ով 50% գումարած մեկով է հաղթելու, այլ խնդիր է դրել 65% համարական ուրեմն տոկոս հավաքել։ Չկա այդպես 50 գումարած մեկ էլ չկա,
Հակառակ դեպքում այս քայլերը երբևիցե կյանքի չեն կոչվի։ Իսկ քայլերը արվում են, որտեվ ինքը գիտի իր իրական վարկանիշը 15-20% էդ էլ ամբողջ վարչական ռեսուրսով եւ այլն։ Իսկ դա բավարար չի վստահաբար հաղթելու համար։ Սա է իրողությունը։ Իսկ մյուս ընդդիմադիրների գումարային առումով տոկոս շատ ավելի մեծ է լինելու, քան իրենը։ Կարծում սա է։ Խոսում է եւ խոսում են իր թալանից, իր այդ ամեն ինչ որ արել է, իր իշխանությունը արել է, միանգամից պարտիավճարների թեման է աշտարում, ու մի հատ էլ 30-ով է տալիս, որ ընդդիմադիր պատգամավորներն էլ է պարտիավճար։ Ուրեմն իր նախարարները 8 միլիոն, 10 միլիոն, չգիտեմ ինչքան պարտիավճարներ ու այսպեսի կեցված։ Ինչից նեղանանք, եթե բյուջեն Փաշինյանը նայում է որպես իր անձնական օգտագործման բյուջե, մենք ասենք ինչից ենք նեղանում։ Այդ մարդը ոնց ուզում օգտագործում է։ Պարգևավճար ինչի համար են տալիս։ Աշխատանքը կատարելու համար ստանում են աշխատանքի վարձ, որը կոչվում է աշխատավարձ։ Պարգևավճարը դա որոշակի այլ ցուցանիշների արդյունքում են, այդտեղ դի հիմնավորում տաս, թե ինչու այս աշխատողին տրվում է պարգևավճար։ Ես իր բնույթի մասն եմ ասում, ինչ ասել է պարգևավճար։ Մյուսին չի տրվում։ Կամ որ աշխատանքների այդպես ժամանակից շուտ, արդյունավետ, որակով անելուց հետո են ստանում։ Պարգևավճարը դա պետական մակարդակով կաշառք է։ Այսինքն ինքը ստեղծել է մի թիմ, որոնք կախված են իրենից։ Դա վերաբերում է հիմնականում պետական կառավարման համակարգի բոլոր աշխատողներին, այդ թվում նաև նրանց ընտանիքի անդամներին։ Բոլորի հայացքը Փաշինյանի գրպանն է, որի անունն է պետական բյուջե։ Եվ այդ մարդիկ կախված են Փաշինյանից։ Օրինակ, ես չգիտեմ ինչքանով է հավաստի, բայց տարբեր խոսակցություններով ոստիկանները բավականաչափ այդպես աշխատավարձ են ստանում, պարգևավճար են ստանում, դրանց մեծ մասը շրջաներից բերված, նաև հիփոթեկային պայմաններով բնակարան են Երևանում ձեռք բերում։ Վատ բան չկա այստեղ, բայց խնդիրը նա է, որ այդ ոստիկանները արդեն կախված են լինելու, որտեղ հիփոթեկի համար դի գումար տաս միշտ, ստանաս աշխատավարձ, պարգևավճար։ Այսինքն կախվածություն է։ Փաշինյանը փորձում է վարչական ամբողջ համակարգը 100%-ով կախված լինի իրենից։ Իսկ ինքը բյուջեն նայում է որպես սեփական գանձարան, ոնց ուզում օգտագործում է։ Այդպես լինում էին մի ժամանակ թագավորների իշխանության ժամանակ, բացարձակ միապետների իշխանության ժամանակ կամ դիկտատորների իշխանության ժամանակ։ Սկզբունքորեն, երբ փորձես գնահատել ղեկավարի գործունեությունը, որքանով է ժողովրդավար, որքանով ավտորիտար կամ տոտալիտար, այս քայլերով կարող ես գնահատել։ Օրինակ բյուջեն տնօրինում է այնպես, ինչպես ուզում է տնօրինել։ Եվ տեղեկական չի, ով ոնց է մտածում ընդդիմությունը, ինչ կեցվածք է դրսևորում օրենսդիր մարմնում, ընդդիմադիր պատգամավորները ինչ կարող են խոսել, դա խիստ երկրորդական է։ Այդ մարդը տնօրինում է ամբողջ բյուջեն։ Եվ այդ պարգևավճարների գումարներով, ասենք, абսուրդի հասնող, ասենք, Հայաստանում որքան տնտեսական ծրագրեր կարելի է իրականացնել։ Ես էլ չեմ ասում թոշակների բարձրացում, ես մի կողմի վրա եմ դնում։ Աշխատատեղեր, որ թվեր են կրակում, այսքան մեկը գործից ազատվում է ըստիս, դրա տեղը մեկ ուրիշն է ընդունում նույն հաստիքի վրա, սրանք մոտները նշում են, այ մի հատ աշխատատեղ ստեղծեց, որտեղ մի հոգի գործի է ընդունվել։ Որտեղ սրանց նկարած թվերով այդքան աշխատատեղեր, սա նշանակում է, որ Հայաստանում ընդհանրապես որևէ խնդիր չկար, բայց երբ ասում ես քանի գործնականում, քանի գործարան, ինչ արտադրություն, ինչ է բացվել, հա, բացի խոստումներից, մեկ էլ Աջափնյակի մետրոյի կայարանի ստեղծումից ուրիշ բան չունեն ասելու։ Այսինքն դատարկ է խոստումներ են։ Աշխատատեղերի բացել նշանակում է իրական տնտեսությունը, այսինքն արտադրող տնտեսությունը շնչեր լիաթոք։ Այդ քանի գործարանի, քանի մեծ արտադրամասի, ինչ նոր արտադրություններ են հիմնել, այդ որտեղ, ինչ ժապավեն է կտրել, բացի խոսելուց։ Եվ հետաբար, քանի որ սա չկա, ընդհանրապես այդ բոլորը քարոզչական հնարքներ են, ոչ ավել եւ ոչ պակաս։ Եվ վերջին հարց Գուրգեն Խաչատուրովին կանենք են ուզում տանել եւ բանակում իրավիճակը աղետալի թվեր են եղել այս տարվա կտվածքում մահերի քանակը բանակում։
Այդ բարձր աննախադեպ բարոյքեբանական բարձր վիճակի մասն է խոսում, իհարկե ճակերտներում։ Փաշտյան տվել էր, չէ՞ գնահատական սպառազինություն, բարոյքեբանական վիճակ եւ այլն։ Աննախադեպ իր կառավարման ժամանակ նման բարձունքներ երբեք չի նվաճվել։ Դե հավասիկ հիմա նվաճվում է։ Այդ այո, առաջին 2 ամսվա ընթացքում 5 մահ, 2-2.5 ամսա, դա բավական բարձր ցուցանիշ է։ Առավելս որ Ադրբեջանի կողմից չի։ Մեր մայրի մի մասը առաջ հակառակորդի կողմից էր, դիպուկարներն էին աշխատում։ Հիմա ինչ վերաբերում է Գրիգորի Խաչատուրովին, այս գործը վաղուց բացված եղել, որքան ես գիտեմ։ Այսինքն պաշտոնական դիրքի լիազորությունների չարաշահում, մեկը դա իր հոդվածը, մյուսը երկու հոդված էր։ Եվ կաշառք, այս գործը կար, ես որքան հիշում եմ ինչ-որ տարածքի բանի հետ կապված էր։ Հիմա ինչու հիմա, սա նրա համար է արվում, որպեսզի նաև նախկին զինվորականներին, ովքեր բանակում ծառայելու ժամանակ չեն ծառայել ամբասիր, ինչպես պաշտպանության նախկին փոխնախարար թիկունքի գծով փոխնախարար Գուրգեն Մելքոնյանը, այդպես ամբասիր չեն ծառայել, այլ ձեռքեր են տաքացրել բանակի վրա, ապա զգուշ մնան։ Հավասիկ մենք կարող ենք ինքը իր իրական անունը Գուրգեն է։ Իր կուսակիցները չգիտեն, որ ինքը Գուրգեն է, ես գիտեմ։ Այդ Գագիկը երկրորդ անունն է, խոսակցական իրականում Գուրգեն է։ Եվ կարծում եմ Գրիգորի Խաչատուրովի նկատմամբ այս գործի ոչ թե վերաբացում, այլ կարծում շուտով հետախուզում կհայտարարեն եւ այլն։ Սա էլ մեսիջ է նախկին զինվորականներին, ովքեր այս կամ այն ձևով պաշտոնական, ասենք, լիազորություններ են չարաշահել, դիրք են չարաշահել, կաշառք են վերցրել կամ տվել են, բոլորը զգուշ մնան։ Ինչպես ասում են, «Ծի շվադի նյուժը տրավի տարբերակով», մինչև ընտրությունները վերջանա։ Սա մեսիջ է բոլորին, որտեվ այդ անձի նկատմամբ այսօր ինչ է նոր հանգամանքներ են իհայտ եկել, ոչ մի բան չի եկել։ Ինչու նման հիմա ձերբակալման կալանավորման գործընթաց փորձում են անել։ Սա մեսիջ է մյուսներին։ Բայց օրինակ նոր հիմա ազգային ժողովի նիստն է ընթանում, Սերեմոնյանը շատ ճիշտ է ասում է դու ես եղել ղեկավարը, քո ղեկավարության ներքո է եղել այդ ամեն ինչը։ Դե վեր փաստերը ցույց տունի փախած գեներալի, ձեր ազգային ժողովի նախագահ կազմով փախած եք եղել, բա ինչի՞ է դու հիմա խոսում։ Ես ասում եմ դուք հարց տվեցիք, թե ինչու Գրիգորի Խաչատուրովի նկատմամբ հիմա հետապնդում են։ Ես ասում եմ հետապնդման նպատակը։ Մյուս նախկին պայստազոնում բավականաչափ մեծ թվով ծառայողներ կան, ոչ միայն սպաներ, նաև ազատամարտիկներ, պայմանագրայիններ եւ այլն։ Դա մեսիջ է բոլորին։ Այսինքն մեկ անձի նկատմամբ հետապնդման իրականացումը մյուսներին մեսիջ է։ Իդեպ նույն ձևով ուժեղ Հայաստան դաշինքի անդամների հետապնդումը 10-15-20 հոգու, դա մեսիջ է, ասենք, հազարներին, որ յուրաքանչյուր հետևից կարող են գալ։ Սա ընտրությունների նախաշեմին գործիք է, որը օգտագործվում է, եւ դա ոչ միայն Հայաստանում է օգտագործվում, առանձնապես դա նորություն չի, շատ երկրներում դա օգտագործվում է, այն երկրներում, որտեղ ավտորիտար ռեժիմ է։ Դա օգտագործվում է եւ պետք չի ոչ զարմանալ, ոչ զայրանալ։ Հասկանալ է պետք եւ փորձել այնպես անել, որ անարդյունավետ լինի այդ հետապնդումները, այսքանը։